չի տասմիկ, հա մոտու մոտու ճիճի չա տասմիկ հես, չի լաշի պինսին, դի սաղա ունտի չա տանդ հես, հա, հոյ, հոյ, չիք հան դոնինը, դոնինը, հա, ոհ, ոհ, նենե վավակ, ինչ վավակ, վավակ, յա գորատ, դիլ տոսան, լանգալ տոսան, լանգալ տոսան, գորատ, դիլ լայ, նենե դիկ դե, Ey. Ciciya maya maya. Ciciya yanga mama. Ciciya dans benzer. Zerle. Ulti cici aka bas. Silip silip. Oh ça aça. Aça. Ni girdi onda. Ni ne girdi onda. Ne golayın jo, ne golayın jo. Oy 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 oy. Ciyo ciyo.